Տանը հաջողություն եւ սեր բերող սենյակային ծաղիկները։ Այսօր շատերի բնակարաններում կարելի է հանդիպել բազմաթիվ բույսեր ու ծաղիկներ, ոմանք նույնիսկ ամբողջ ծաղկանոց են ստեղծում։ Եթե ճիշտ ծաղիկներ ընտրեք եւ աճեցնեք դրանք ձեր տանը, ապա դրանք ունակեն տունը լցնել սիրով եւ ջերմությամբ։ Մանուշակ, այս ծաղիկը համարվում է հավերժ սիրո խորհրդանիշ։ Տանը, որտեղ աճում է այս բույսը, քիչ են վեճերը։ Սպատիֆիլում հայտնի է որպես կանացի երջանկություն։ Ասում են, իբր երբ այս բույսը տուն են բերում, միայնակ մարդիկ գտնում են իրենց կեսին։ Երիտասարդ ընտանիքներում, ովքեր մտածում են երեխայի մասին, շուտով ավելացում է սպասվում։ Կանացի երջանկությունը միշտ տուն է բերում սեր և փոխմբռնում։ Հիբիսկուս կամ չինական վարդ։ Տանը հիբիսկուսի հայտնվելը կանխատեսում է բուրըն սիրահարություն։ Փոյա կամ մոմանման բաղեղ։ Որոշ երկրներում այս ծաղիկը փետրվարի 14-ին, Սուրբ Վալենտինի օրը, որպես սիրո խորհրդանիշ նվիրում են։ Հատկապես բարենպաստ է ազդում ընտանեկան երջանկության վրա, եթե այն աճի ննջասենյակում։ Մրտենի, այս բույսը կօգնի ձեր ամուսնությունը դարձնել հաջողված, կբերի խաղաղություն և երջանկություն։ Շատ երկրներում այս բույսը համարվում է լավ նվեր նորապսակներին։ Հաջորդը, Այիքրիզոն։ Ժողովուրդը այն անվանում է սիրո ծառ կամ երջանկության ծառ։ Այն ձեր օջախ կբերի սեր և երջանկություն։ Կալաթեա, այս բույսը համարվում է ընտանեկան երջանկության պահապան։ Քլորոֆիթում, այս բույսը ընտանեկան կյանք է բերում հանգստություն և երջանկություն։ Թրթնջուկ կամ օքսալիս, այս ծաղիկը նույնպես մեծ սեր է բերում ձեր ընտանիք, անպայման տանը աճեցրեք թրթնջուկ։ Անթուրիում կամ տղամարդկային երջանկություն, այս բույսը բերում է երջանկություն և հաջողություն սիրո մեջ, իսկ տղամարդկանց տալիս է տղամարդկային ուժ։